Բարև բոլորին, ժողովուրդ ջան, մենք այսօր խաղում ենք AG-ով վարդ, ձեզ հետ է Gold Dragon Starks-ը, դուք անցած վիդեոյի տակ շատ ակտիվ եք եղել, դրա համար ես շարունակում եմ վիդեոների շարքը այս խաղով, ու հիմա խաղալու ենք միջին բարդության խաղը, ժողովուրդ։ Հիմա էսի միջին բարդությունն է, տեսնենք հələ ինչա գլխերից գալիքը գա։ Էս ինչ խոսացի, ժողովուրդ։ Կհասկացաք։ Ուզում էի ասել ինչա գլխներից գալու, եսի միջեր ասեցի։ Լավ, հիմա թող մի քանի հատ այսենց դուրս գան, տեսեք, զինվորները հիմա ավելի շատ են դուրս գալի։ Ու մեր համար էդի լավ է, ու մի կողմից էլ վատ է։ Ահա, ահա, всё, լավ է, ընտիր է, որովհետև արդեն մենք սրանից կարանք դնենք ստեղ։ Էսի շատ լավ եղավ։ Օրա, նայեք ինչքան շատ։ Ու իրանց զինվորները հիմա իմ զինվորներից մի քիչ ավելի ուժեղ են, ժողովուրդ, էդ էլ ֆիքսեք։ Հիմա ես կարող եմ սրան բաց թողեմ, ոնց որ մի հատի հետ կռվի, ինքը պարտվի, սենց ասած։ Բայց դե հնարավորություն կա, էլի, ամեն դեպքում հաղթելու։ Այդտեղ է։ Всё, սրանը սպանեց։ Դի լավ է։ Էսի լավ եղավ։ Էսի շատ լավ եղավ, ես կասեի։ Ստե 15, 25, 100։ Ահա։ Մի հատ սրանից, մի հատ սրանից դնենք, թող իրար հետ գնան։ Այսենց։ Դավայ, մի հատ էս երկուսին էլ, երկուսին էլ չեղավ։ Դա։ Չէ, լավ է, էս գոնե էսի սենց արագ խփի, էլի։ Ահա, շատ լավ է։ 778։ Ստեղ, հա, ստեղ 1000 ոսկի ա պետք, իսկ սրա համար 4000 XP, նույնն է։ Չի փոխվել, լավ է։ Եկեք, եկեք։ Եկեք մի հատ սաղիթ հեսա հերթով ոչնչացնելու ենք։ Օ, ինքն էլ ա դրել էս հավինից։ Օրո։ Հեսա էսի լցրի, մի հատ էլ խփենք։ Ուզում եմ երկրորդը դնեմ հավինը, ժողովուրդ, երկրորդ բանը։ Դրա համար մեզ պետք է 1000 ոսկի։ Հեսա հասնենք 1000 ոսկին, վիդեոն միացնեմ։ Էս պահը ուզում եմ դուք ֆիքսեք, ժողովուրդ, որտեվ այս սրանք եկան, էլի, ամեն դեպքում։ Հա, սրանք հզոր են, էլի։ Դրա համար ուզեցա այս պահը ֆիքսեմ, որ ստեղ խփում եմ ես իրանց, այսենց հետաքրքիր մասերը կթողնեմ վիդեոյի մեջ։ Ես արդեն դրեցի, ժողովուրդ, ու ինքը արդեն ուռովենը փոխեց։ Ոնց որ ինքը ինձանից առաջ ընկավ, մի հատ սրանից ենք բաց թողնում, այս կրակներից, թող մի հատ սաղ սենց ջախջախվեն։ Բայց գիտեք ինչ, չեմ ուզում փոխեմ հələ որ մի հատ չեմ ուզում փոխեմ, որ երրորդն է դնեմ այս սրա։ Հա, չէ, էսի արդեն 3000 ա ուզում։ Իսկ որ էսի փոխեմ կփոխվի, հա, չի փոխվում, շատ ընտիր, լավ։ Կարանք արդեն փոխենք ուրեմն։ Բայց սրան այս բաները չեմ դնի, իմ ամենաչսիրած բաներն են դրանք։ Որ ես ահավոր չեմ սիրում, որտեղ անիմաստ գումարի կորուստ ա, սենց ասած։ Բայց գոնե զինվորների մասը պետք է մի քիչ ուժեղները դնել, էլի։ Շատ տարբերություն չտար։ Ահա։ Հիմա այս բանն էլ եմ ուզում դուք ֆիքսեք, նայեք, ժողովուրդ։ Այս նետերը իմ սիրած բաներից մեկն ա, որտեղ շատ դեպքերում, շատ տեղերում խփում ա, էլի։ Օ, երեք հատ ձիավոր, էս ուժեղներից, էս 500-ներից մահացավ։ Էս շատ լավ ա։ Կարանք հիմիկվանից այսի դնենք երրորդը, բայց սրանք չենք դնի հələ որ, ստեի զենքերը, այստեղի զենքերը հələ չենք դնի։ Կսպասենք մյուսներին։ Հեսա որ փոխենք բանը, քանի հատ XP ա պետք, 14000 XP ա պետք մեզ։ Ինձ թվում է, ստեղ հեսա զինվորներ կհանեմ։ Դժվար է, էլի, այս մեծ բանին կարող ենք տենց հեշտ սպանենք։ Всё, ընտիր է։ Ահա, լավ է։ Հետևից գալիս է, հա։ Կարող ենք էլի մի հատ սրանից դնենք։ Ահա։ Հələ որ կարելի է մի քիչ սպասել, որ մի հատ էլ էս նետերից գցենք, ինձ թվում է։ Հա, սպասենք, մի հատ էլ էս նետերից գցենք։ Հետո նոր բանը փոխենք արդեն։ Եկեք թող էս նետը լցվի։ Օրա, բայց շատ դժվար է էսի լինելու է։ Օրա, շատ ուժեղ է։ Չէ, պետք է փոխենք, ժողովուրդ, ուրիշ տարբերակ չկա, սրանք շատ ուժեղ են։ Իրոքից ուժեղ են ու այս հավերը չեն կարող արդեն տենց լավ խփեն իրանց։ Էս ինչ է տալիս։ Այսինքն, հա, ավելի պաշտպանված են լինում, հասկացա։ Հասկացա։ Սի անիմաստ դրեց։ Անիմաստ դրեց մեկի դնելը։ Ստեղ ինչեր կա, ստեղ սրանք ա։ Մենք կարանք հասնենք ինձ թվում ա 6000-ի, որ էս ամենալավը տնենք։ Ստեղ էդի կարևոր ա, էլի, ամենալավը դնելը։ Էսի պետք ա արդեն դնենք, էսի պետք ա դնենք։ Всё, 6000-ը եղավ։ Այս այնց մի հատ ստեղ դնում ու վերջ, գնաց։ Որը ջորթեց, всё։ Էսի ամենալավ բանն էր, որ կարար անել։ Օ, իրանք էլ ունեն, մեկի փոխարեն երկու հատ։ Միջինն ա, միջին ուժգնության։ Օ, էսի դժվար ա անելու արդեն, ժողովուրդ։ Էս հաղթելը շատ դժվար ա լինելու, պետք ա կարողանանք նենց խաղանք, որ օ, բայց շատ դժվար կլինի։ Այս սրան խփում ա, լավ ա։ Դավայ կպի, առաջ կպավ։ Այսենց, հիմա պիտի գան ու մեռնեն։ Օրո, էս ամենաուժեղը եկավ։ Սրան հենց ստեից պետք ա կայնացնեն։ Էսի լավ ուժեղ ա, էսի որ հասավ ու խփեց, всё։ Կհասցնես։ Հա, всё, լավ ա։ Սրան հենց ստեից պետք ա այսենց խփվեր, էլի։ Հələ, լավ ա, ընտիր ա։ Օ, սրանից հեսա մի քանի հատ է կգա ինձ թվում ա։ Տնենք ինչքան, օրը լավ, էս քիչ կյանք ա տանում։ Չնայած չի կարամ հասնի, բայց ամեն դեպքում էլի մի հատ սենց պիտի խփենք իրան։ Բայց ինչ խփեց, արա։ Всё, չէ, մեռավ։ Չի հասցնի այդքան։ Էլի level փոխեց։ Արդեն ոնց հասկացա, մենք պետք է այսի ծախենք սրանք։ Այս եթե կարանք սրանից դնենք քիչ է որ։ Սպասենք 9000 դառնանք։ 9000, այս 9000 նոցը դնենք, всё։ Այսի շատ լավ եղավ։ Մի հատ շատ զորք ուղարկեք, էսի դնենք։ Հիմա բացում ենք չորրորդը, այս մեկը, որ սրա վրա էլ այս սրանցից տնենք։ Շատ ուժեղ բան ա լինելու, որտեվ հեսա մեր վրա տանգեր են գալու։ Չէ՞։ Ճիշտ եմ ասում, հա, տանգեր կգան արդեն։ Մի րոպե նայենք, հա, ճիշտ էի, հա։ Էսի հենց այդ մեկն է։ Ստեղ արդեն այս սրանից էլ ենք դնում։ Էսի вообще ուժեղ բան ա, ու այսի բաց ենք թողում իրանց վրա։ Դե հաղթեց։ Այ տենց։ Այ տենց։ Հիմա այսի, այս նախորդը, դե հանում ենք ու դրա փոխարեն դնում ենք այս, որ ավելի արագ ջարդի։ Սրանք ավելի լավն են։ Սրանք իմ դուրը գալիս ենք, բայց կարանք բան անենք։ Այս տակին էլ հանենք։ Այս ամենաուժեղից դնենք միանգամից։ Всё, ընտիր է։ Մի հատ էլ չեմ նայում, դաժե ինչ է գալու վրա, մի հատ այսի բաց թողենք վրեքը։ Ա, բան չէր եկե, տենց շատ լավ, ոչ։ Всё, կարանք փոխենք։ Ընտիր, օ, ինքն է միանգամից փոխեց, մենք իրան հավասար փոխեցինք, ժողովուրդ։ Էս են ամենավերջինն է։ Ու ստեղ մենք ինչ կարանք անենք։ 26,000 փող ունենք։ Մի հատ թող։ Էսի մի քիչ լավ չէ, ոչ։ Ինչ կարանք անենք, պետք է մեզ մի քիչ էլ ավելի ուժեղ բաները տնենք։ Թողենք հələ որ փող հավաքի, ժողովուրդ, որ փոփոխենք։ Փողը հավաքեցինք, ժողովուրդ, հիմա եկեք սրանցից մեկը սենց վաճառենք ու մտնենք ստեղ ու այս 100,000-ը միանգամից ամենալավն ենք դնում։ Էդիկը շատ կարևոր է, որ միանգամից լավը դնենք, որ ժամանակ փող չկորցնենք, էլի, այս դեպքում, որտեվ չի կարելի էդի։ Հիմա երկրորդն ենք փոխում, այս մեկը, ու էլի դնում ենք ամենալավը։ Այ սենց, թող հզոր բան լինի, որ այ սրանք գան, սրանց պետքա որ ավելի շուտ, էլի, իրանց ոչնչացնենք, դրա համար պետքա ամենահզոր բաները դնենք։ Տեսեք, կյանքը ինչքան քիչ է տանում։ Ահա։ Բա որ այս 4 հատն է դրանից դնենք, այդ 100,000-նոցից, էդի вообще լավ կլինի։ Էդի ընտիր կլինի։ Հիմա փոխում ենք երրորդը, այս մեկը, ու էլի դնում ենք այս սրանից։ Մի հատ այսի օգտագործում ենք, թող սաղին այդպես ջարդի։ Նայեք, կյանքը ուղիղ կեսն է տանում էդի։ Հետաքրքիր է։ Ահա, կարանք մի հատ էլ այսի հանենք ու տեղը դնենք այսի։ Всё։ 4 հատ ամենաուժեղ բաները հիմա մենք ունենք ու ավելի արագ պետքա ոչնչացնի այս թշնամու զորքին։ Ու հիմա ես գումար եմ հավաքում։ Առաջի այն թույլ բանի մեջ, որ մենք խաղում ենք, 1 միլիոն քանի հազար հավաքեցի։ Այս մեկի մեջ ինձ թվում է ավելի շատ պիտի հավաքենք, ժողովուրդ, որ կարողանանք հաղթենք։ Ու հա, ժողովուրդ, եթե ձայնը նորմալ է, որտեվ ես մի քիչ էլ իջացրեցի ձայնը, գրեք, էլի ոնց է ավելի լավ, կոնկրետ այս խաղի դեպքում մի քիչ կարող է ձայնի հետ կապված խնդիր լինի։ Դուք ինձ հուշեք, որ ես իմանամ, էլի ինչքան ձայնը բարձրացնեմ։ Ահա, հիմա ես գումար հավաքեմ, մոտ 2 միլիոնից ավել է պետք է հավաքեմ, որ կարողանանք այս մեկի վրա հարձակում անենք, ժողովուրդ։ Ուզում եմ այս բաներն նկարեմ, ժողովուրդ, որ այսպես խփում եմ իրանց։ Այսպես, ջոգիկ չէ, միանգամից երեքը ոնց պարկան։ Սենց մի պահ արդեն չդիմացա, ժողովուրդ, զինվորներ եմ հանել իրա վրա։ Հա, մի տեսակ սենց արդեն բան եղա, էլի, էս խի չի ոնց որ գալիս, էլի, նորմալ, քո նորմալ հարձակվի։ Ահա, դա որ ինչ-որ բան հասկանանք, էլի, ասենք։ Շատ երկար է, չէ, տևում, ասենք, չէր հարձակվում նորմալ։ Ինձ թվում է, սենց գոնե մի քանի անգամ պետք է ես հարձակվեմ իրա վրա, որ ինքը սենց կոնկրետ զորք բերի։ Սենց բան անենք։ Էս վրան կպավ։ Չէ, չկպավ։ Ժողովուրդ ջան, հասանք արդեն 2 միլիոն քանի հազարի, այստեղ էսի մի հատ դնում ենք, թող մի հատ մաքրի դաշտը։ Ուրեմն ինչ եմ մտածել, այս 5000-նոցը չեմ դնի, որտեվ էդի անիմաստ է, որ ասում է անիմաստ գումար ենք ծախսելու։ Ու տանկի հետևից դաժե այս 6000-ը չի կարողանում կրակի, եթե կարողանար կրակեր, լավ կլիներ, բայց չի լինում։ Հիմա ուզում եմ մի հատ այսենց մի հատ բան անենք։ Հա, տնենք տանկի դեպքում էսի ոնց կաշխատի։ Հələ տենանք ոնց է աշխատում։ Այսինքն, այս մեկին է խփեցին, հիմա ուզում եմ հասկանամ այս դեպքը ոնց կարանք մեր օգտին շրջենք։ Բայց ոնց հասկանում եմ, չէ, սրանցով այդքան օգտակար չի լինի, դրա համար ավելի լավ է մենակ տանկ տնենք։ Թվում է դա ավելի լավ է։ Մի հատ էս 150-ից, հետո հետևից էլի տանկեր։ Ինչ ասիք։ Ինձ թվում է լավ բան է մտածել։ Այս հետևից նոր էլի տանկեր։ Ահա, давай։ Սա մի հատ ուժեղ բան ենք անում։ Սա ինձ առաջ չի գնում։ Ոսկի։ Հələ մի հատ սրանով մաքրի էլ այս տարածքը։ Չմաքրեց։ Իա։ Էդ լավ չի, որ չմաքրեց։ Հələ այս սրա վրա տնենք ոնց է աշխատում։ Օրո, սրան այդքան էլ չի խփում, լավ է, բայց քիչ է տանում կյանքերը։ Բա ոնց կարանք անենք։ Դե էսի արդեն այն միջին բարդությանն է, դրա համար սենց հեշտ չի ստացվում մոտենալը։ Եկեք թող մի հատ արագ-արագ սրանցից տնենք։ Ինչքան հնարավոր է առաջ եթա։ Ահա։ Մի հատ ամբողջությամբ մի հատ սրանց ենք դնում։ Թվում է էսի ճիշտ որոշում կլինի։ Այդ ամենը մի հատ Չէ, էսի շատ առաջ գնացիր արդեն, դա ոնց երես առար արդեն։ Դա ամբողջությամբ սրանից ենք դնում, թող մի հատ Սրանց հետո նոր այս սրանցից, որ տեսեք հիմա սրանք գնում են, որ սրանցից հետո լավ կարանանք հարձակում անենք։ Ահա։ Կարանա առաջ եկա զորքը։ Էլի։ Էսի դժվար է, հեշտ չի, ժողովուրդ։ Էսի ընդհանրապես հեշտ չի։ Հաջորդը մի քանի հատ է դրանից։ Ընտիր է։ Սա խփեց, չէ՞։ Դժվար է, առաջ գնալը շատ դժվար է։ Հələ պետք է էսի կարողանանք հաղթենք։ Всё, սրան էլ ջարդում է ու արդեն լավ է։ Տեսաք։ Կարելի է մի հատ այս սրանից դնել, հետո մի հատ էլ սրանից դնել։ Որ էդի օգուտ տվեց։ Ինչքան որ ես նկատեցի։ Ահա։ Էսի շատ լավ է։ Հələ 2 միլիոնից էլ չենք չի իջել մեր բանը։ Այդքան լավ է։ Բայց չենք կարող առաջ գնանք, այդի է վատ։ Տանկերը չեն կարող հաղթել։ Հələ նայեք, որ էս միթիքա բաները ինչքան առաջ եկան, է, հələ ինքը մի հատն ա դրել, բա որ իմ նման 4 հատը դնի։ Ինձ թվում ա, սաղ սրան այս ուժեղներից պետք ա շարենք։ Ոնց հասկանում եմ, էդ ա ճիշտը։ Էս չմեռան։ Ահա։ Այս ուժեղներից շարենք, թող սենց էթա առաջ, էլի միանգամից։ Չհասկացա ես։ Սրանք սենց հեշտ ա դրվում։ Բայց մի այդքան էս տանկերի վրա տանջվում։ 150-ը սենց հեշտ գալիս է։ Հա, այն տանկը երևի ծանր բան ա, դժվարական։ Արա, էլ չունեմ։ Всё, մի հատ է կարանք դնենք։ Լստե նայեք, օ, էս ինչ ա։ Չէի փորձել այսքան 100-ի, էս 150-ից դնել, ժողովուրդ։ Լուրջ եմ ասում, չէի փորձել։ Իմ համար էլ ա զարմանալի, որ էս 150-ը սենց արել։ Միշտ երևի դրել եմ, բայց չեմ նկատել, էլի։ Զուտ էդ ա եղել փաստորեն խնդիրը, որ ես չեմ նկատել, որ սենց արագ ինքը դրվում ա։ Всё, հաղթեցինք, ժողովուրդ։ Բա ես իմանայի։ Լավ, ժողովուրդ ջան, այսօր այսքանը, անպայման բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք, կոմենտերում էլ ակտիվ եղեք։